him. Lovers. He put on Angus Dunham's, huh? He put. Oh, yes, love him, huh? Do gonna gonna cook all the in night. In short, Bangus's? Butch. Hey. Che. Yes, kitten bortu orenes ashbum. Vor yerpem davanalu. Vor kes hangis tognem. Garik chka hokatarutyun khagalu. Ճիշտ ես ասում։ Իզոր էլ եկա մոտոտ պետք է չկայի։ Ոնց որ ասում ես, հոգատարություն չպետք է խաղան։ Կներես։ Ոս իմ մայրնը։ Ինչի բայց։ Կներես։ Դավիթ ամբողջ օրը ֆուտբոլ է նայում, կարելի է մի քիչ շփվել։ Օրինակ ինչի մասին։ Օրինակ աշխատանքիդ մասին։ Ինչ ասեմ։ Դե պատմի, աշխատում ես, չէ՞։ Դե առաջորդն աշխատում եմ, վատ չէր։ Այդքանը։ Ուրախ ես։ Ուրախ եմ, իհարկե ուրախ եմ։ Հիմա արդեն կարաս ասես ամուսինս աշխատում է։ Թե չէ, այն ժամանակ ասում էիր, բերդ նստած էլած տղայա, սաղոնե քուչեքը թափառումը։ Ես չեմ պատրաստվում ինչ որ մեկի առաջ արդարանալ։ Լավ, կատակեմ անում, ներացի։ Լավ ասացիր։ Ուղղակի ուզում եմ մենք էլ ուրիշների նման հանգիստ ապրենք։ Թե չէ, ինչ։ Հանգիստ կապրենք, մի մտածի։ Տեսնենք։ Հիմա արդեն կիմանամ որտեղից քեզ փող։ Թե չէ, ինչ էր։ Փող կա, բայց մարդ չի գիտի որտեղից այդ փողը հայտնվում։ Դե վերջ արդեն կիմանաս փողը որտեղից է, ու էլ դու մտածելու բան չունես։ Դե հա, հենց ես սկսում եմ լուրջ բաների մասին խոսել, դու անմիջապես ինձ ընդհատում ես։ Բայց հիմա ամենից նորմալ է, ուրախ եմ։ Լավ, հա, համաձայն եմ, ուրախ եմ։ Իսկ սիրելիս թույլ կտաս հիմա ֆուտբոլ նայեմ։ Եթե զրույցը ավարտեցինք։ Ոչ։ Ինչու՞։ Այդպես։ Դե ֆիլմ ընտրի։ Առայժմ։
Ժողովուրդն է տեսեք ու մեն բերե հետես։ Հարազես։ Ոնց եք։ Հարազ կեզ հեջ լավ չի։ Դե մորակույս, ընկերույս մոտ է։ Ոչ ինչ, մենք չենք նրացել ամեն ինչ կարգին։ Իսկ երբ ես մեզ ծանոթացնել ընկերուդ հետ։ Երբ որ ուզես։ Նարեկ։ Ապա։ Սնային տարբերև։ Արդեն քնում է։ Ես էլ կբարձրանամ քեզ։ Բորև, լավ, ես գնամ տիկին սեդային օգնեմ։ Ման բերել եմ դեղը։ Չէ, պետք է մոմ։ Արի, արի կողքից նստի տղա ջան։ Հեսա դեռ խմես կլավանաս։ Չէ։ Չէ, Գոգո ջան։ Բարսացի մոմ։ Հեսա դեռ վերցրումը։ Գոգո ջան։ Մամ խմի, պետի խմես, որ լավանաս։ Ոնց չես ասկանում, որ լավ չեմ տղես։ Ոչ իշ, մամ, կլավանաս, որ խմես, կլավանաս, խմի։ Ես ոչ մի բան չեմ մտածում, ամեն ինչ նորմալ է։ Ես շատ էի անհանգստանում Լիլիայի համար։ Հեռու էի, չէի կարող կողքը լինել։ Տեսնում էի, թե ոնց է տանջվում։ Հղի էր ու բացի այդ էլ անընդհատ քո մասին էր խոսում։ Ես գիտեմ։ Ու եթե ես հիմա ասում եմ, որ Լիլիան շատ մեծ սխալ արել հորդ հետ կապվելով, պետք չի նեղանալ։ Լիլիայի ամբողջ կյանքը։ Ինչ եք ուզում ասել դրանով, ես չեմ հասկանում։ Ոչինչ, ոչ մի բան էլ չեմ ասում։ Ես Լիլիայի հետ խոսել եմ, մենք շատ լավ հասկացել ենք իրար։